Zara Gazarian, Nor Hayastan, Harustan Gertsyun, Zer Khoski Skzbum es sor nshatsik, vor Hapki Gagatna jogov avartvel e, sakayn knarkumnere sharunakvum en. Հետաքրքիրա deadline կա այդ բանակցությունների շարունակվելուն, մինչև որ տեղա վերջնաշամկետը, որովհետև ըստ էության անվտանգության խնդիրների հետ այդ ընթացքում Հայաստանը մենակ է։ Deadline վերջնաշամկետային է, երբ որ կողմերը հասկանան, որ անիմաստ են բանակցությունները, այս պահին ես եմ համարում, որ անիմաստ է։ Մեր գործընկերներն էլ ոնց որ թե չեն համարում անիմաստ է, այլ բան, որ ցանկացած պահին կամ նրանց կամ մեր գնահատականը կարող է փոխվել։ Քանի որ կարճ էր պատասխանը, մի հատ էլ հարցի հնարավորությունից, արևմուտքի հետ հարաբերություններին այսօր չանդրադարձանք, այլ հետաքրքիր է, եթե մեր ապագան մնում է ՀԱԿ-ում, ՀԱՏՄ-ի հետ այդ շրջանակներում, հետաքրքիր է, այդ դեպքում արևմուտքի հետ հարաբերությունները ո՞նց եք պատկերացնում։ Ու գիտեք, այդտեղ էլ մենք պետք է հասկանանք, որ արևմուտքը ասածը ինքը այնպես չի, որ այդպես մի մարմին է։ Արևմտյան երկրների մեջ կան տարբեր երկրներ, և դուք գիտեք, որ մենք նաև բավականին ինտենսիվ հարաբերություններ ունենք և Եվրամիության երկրների, և Եվրամիության հետ, և Եվրամիության անդամ շատ երկրների հետ, Միացյալ Նահանգների հետ, և մենք շարունակելու ենք այդ բնականոն զարգացումը, և կարծում եմ, որ շատ կարևոր իրադարձություն է տեղի ունեցել իրականում մեր հարաբերություններում, երբ որ Պրագայի հանդիպումից հետո Եվրամիության քաղաքացիական դիտորդական խումբ ժամանեց Հայաստան, Հայաստանի և Ադրբեջանի սահմանի որոշակի կետերում տեղակայվելու նպատակով, և մենք հույս ունենք, որ նման կարգի համագործակցությունը և ներդրումը Եվրամիության երկրների մեր տարածաշրջանում անվտանգության և կայունության ապահովմանը կշարունակվի։ Մենք այդ կայացված որոշումը գոհունակությամբ ենք ընդունել և շնորհակալ ենք այդ որոշմանը։